Արդեն բավական ժամանակ է ողջ աշխարհում կորոնավիրուսը մտադրություն չունի զիջել դիրքերը։ Այն կարծես իր տեղն ամրապնդում է մեր կյանքում։ Ստեղծված իրավիճակում առավել մեծանում է միմյանց հանդեպ զգուշություն ցուցաբերելու կարևորությունը։ Եվ հաշվի առնելով հասարակական առողջության նկատմամբ բոլորիս պատասխանատվությունը, ավտոսան ընկերությունը այս բարդ օրերին պարտավորություն է վերցրել իր մասնակցությունը բերել շրջապատողների, ինչու՞ չէ նաև իր աշխատակիցների ու այցելուների առողջությունը չվտանգելու ուղղությամբ տարվող վարակազերծման ու ախտահանման աշխատանքներին։ Այս նպատակով ավտոսան ընկերությունում ամեն օր աշխատանքը սկսվում է տարածքը ախտահանելով։ Հատուկ մասնագետը հեղուկացրի օգնությամբ ախտահանիչ լուծույթով մշակում է հատակը։ Հատուկ ուշադրության են արժանանում ավտոսպասարկման սրահի այն հատվածները, որտեղ աշխատում են ավտոմեքենայի նորոգման տարբեր մասնագետները։ Առանձնահատուկ ուշադրություն է հատկացվում սպասարկման սրահին կից գործող ավտոպահեստամասերի խանութին, որը հաճախորդների սպասարկման ամենամարդաշատ վայրն է։ Այստեղ ևս մշակման են ենթարկվում հատակը, միջպահարանային հատվածները, խանութի մուտքը, աստիճանները, պահեստային հատվածը։ Այս գործողությունը կրկնվում է օրվա ընթացքում, որպեսզի ապահովի անվտանգության առավելագույն մակարդակը։ Սակայն դրանք արդյունավետ չեն լինի, եթե մենք ինքներս չենթարկվենք անձնական հիգիենայի և անվտանգության կանոններին։ Առողջություն եմ մաղթում բոլորիդ, իսկ այժմ շարժվենք առաջ։